Պարոն Թութունջյանը ինձ տուն ու տանիք ինչ-որ տեղ նաև ընտանիք տվեց, բայց ես նրան թողեցի այդ գայլերի մեջ ու հեռացա, թե ինչու ես ինքս էլ չհասկացա։ Տարիներ են անցել, բայց գիշերվա հանդեպ ունեցած իմ վախը մնացել է։ Երբ գիշեր է գալիս, թվում է, թե խավարից դուրս գալու հնարավորությունս կորցնում եմ։ Երեխուս Վիտար, խնդրում եմ, Վիտար։ Պապա, դու չկամեցար, որ քո աղջիկը մայրասող ունենար։ Չհասկացա։ Լիզա։ Աստորեն որոշել ես հետս խաղ խաղալ, հա? Լավ չի։ Ոչ քո համար, ոչ իմ համար։ Չէ՞ հիմա դու պիտի հասկացած լիներ, որ ես չեմ սիրում ոչ դավաճանների, ոչ էլ խաբեբաների։ Ես քո համար Աննան չեմ, Էլիս։ Մեր մեջի խաղացողը ես եմ։ Ես։ Իսկ դու… Ես գիտեի, որ դու ինձ մի փաստի առաջ կկանգնացնես, բայց որ սենց… Բալես, հանգստացի։ Դե թող ես մատանը տեսնի ու բեր է մեզ մոտ։ Իրա տղաս փողերով վերվել չդռնի։ Ինչքան է մեզ փող տա, շատ քիչ է գժի պահելու համար։ Ես ինչ օրն եմ գցել ես երեխուն։ Մենք տարեք հանգիստ խոսենք։ Հանգիստ, Բալես, հանգիստ։ Է դու պետք է տանես, բայց ես ինչի համար եմ կանչել։ Տարես գժի տիրություն արա։ Հանգիստ, Բալես, հանգիստ։ Լսի, չխապնվես սրա ստերին։ Դու թող իրա գժին հետ տանես հիվանդոտին։ Հանգիստ, հանգստացի։ Ավելի լավ չէր մորդ հետ մեռնեիր, քան թե ինձ այսքան տանջեիր։ Հանգստացի։ Նայ, մի հատ երեխուն հանգստացրու։ Հանգիստ։ Հանգստացի, տպտունը չլսա։ Հանգստացի ասի։ Սուս մնա։ Եսում ես, սուս մնա։ Տպտունը չլսա։
Քեզ ինչքան փող է պետք, որ այս երեխու հետ կապված էլ ինձ չզանգեք ու չանհանգստացնեք։ Ինձ փող պետք չի։ Այս երեխուն վեկալ տար այ մարդ, ես ավել գլխացավանք չեմ ուզում։ Չեմ կարող, հասկանում ես, չեմ կարող։ Այդ ո՞նց եղավ, դու չես կարող, ես պիտի պահեմ, հա երեխուն։ Սիրուն աչքերից համար չես պահում, փող եմ տալիս, պահում ես։ Թե չէ կյանքում էիր այդքան փող տեսել։ Ինձ փող պետք չի։ Ես ուզում եմ վերադառնամ իմ նորմալ կյանքին, ես ինչ այն վիճակը։ Հասկանում ես, ինչից ես հրաժարվում։ Լսի, փողն ինչ եմ անում։ Այդ մի մատ երեխեն իմ աչքի առաջ մեռնում է։ Լավ, հա հիստերիա մի սարքեք։ Չի մեռնում։ Միշտ էլ անդաստիրակ ա եղել։ Սևուկ, այ սևուկ, խոխանում եմ։ Չլսեմ ձերդ կտրի ասեցի։ Ծպտունը չլսեմ, սուս բլա։ Ձենակ։ Ինձ ժամանակ է պետք։ Երեխուտ առու գնա։ Թող մենք հանգիստ ապրենք, ես քեզ նորից եմ ասում։ Մենք խեղճ ու կրակ մարդիկ ենք, մենք ավել գլխացավանք չենք ուզում։ Լավ, հասկացա։ Կտանեմ, բայց այսօր չէ։ Բա երբ։ Վաղն առավոտ կգամ կտանեմ։ Չէ, հենց այսօր վեկալ տար, մենք էլ չենք շարունակում։ Ասեցի վաղն առավոտ կգամ կտանեմ։ Բա որ մինչև առավոտ չապրի։ Կապրի։ Նենց մոր աղջիկ չի որ չապրի։ Լսի, ես մի բան չեմ հասկանում։ Այս մի մատ երեխուն դու ինչի համար ես սենց ատում։ Այդ արդեն քեզ չի վերաբերում։ Չոբանես անասուններիդ պահի, ասեցի վաղը կգամ ու վերջ։ Իսկ եթե փախնես չգաս։ Չեմ փախնի։ Կգամ։ Իսկ եթե չգամ, բաց կթողնես, թող գայլերը հոշոտեն, գոհես։ Լավ։ Ես մինչև առավոտ երեխուն կպահեմ, բայց հետո ես պատասխանատու չեմ։ Երեխեն գելերի բաժին է դառնալու։ Okay։ Ինչ։ Լավ։ Քնեց տղես։ Հա, քնեց։ Գիտես ինչ, ես չեմ ուզում, որ մեր երեխեն քո նման սառնասիրտ մեծանա։ Կլինի այդ հրացանն այնտեղ պես, որ երեխու ձեռը չհասնի։ Քեզ դե ծամբատ ծակին ազգի զինվոր դարձրու։ Իմ տղես պետք է մեծանա որպես իսկական հայ տղամարդ, զենքը ձեռքի։ Իսկական հայ տղամարդու հետևից ամբողջ գյուղը չի բամբասում։ Այդ ինչա հաչում ամբողջ գյուղը։ Ինձ թվում է դու լավ գիտես։ Իմ մասին ա խոսում, թե քո։ Քո մասին ա խոսում։ Քո կյանքն ա տալիս ու առնում։ Իմ կյանքը ոնց կարա տա առնի։ Իմացյալը ինչ կապ ունի։ Քո անցյալն է մութ իմ համար։ Ասեմ իմանաս։ Այդ մութը, որովհետև դու կյանքին մութ աչքերով ես նայում։ Որովհետև դու մութ աչքերով ես ինձ նայում, Նադիր։ Ոչ մի կին իմ տեղը չէր դիմանա։ Դու չես հասկանում, որ ես քեզ համար երեխա եմ ունեցել։ Այնինչ ամբողջ գյուղը քննարկում է, որ բուրըն անցյալ ունես։ Որ հարուստ սիրով լի պատմություն ունես ու այդ սիրուց երեխա է ծնվել։ Մենասի քեզ ինչ եմ ասում։ Հաջորդ անգամ չհամարձակվես, ձենդ բարձրացնես։ Արտուր, ասում որ եսի դատար կա, հաջորդ անգամ կարա լիքը լինի։
չես լսում։ Ինչի չես լսում ինձ։ Ասել ես լեզուդ կարճ լինի կարճա, համաձայն եմ։ Ձայնս էլ քո ձայնից բարձր չպետք է լինի, դրան էլ եմ համաձայն։ Այդ դեպքում ինչն ա մեզ խանգարում, հա։ Նադիր։ Լավ որ մեզ ոչ մի բան չի խանգարում։ Այ Նադիր, ես հասկանում եմ, որ մեր հանդիպումը, մեր ծանոթության պայմանները քեզ թույլ չեն տալիս ամբողջովին նվիրվել։ Բայց ես մտածում էի, թե դու հաշտվել ես։ Գերոք, ձերդ չլսեմ։ Ես միլիոն անգամ ասել եմ, որ այդ թեման չի քննարկվում։ Վերջացավ։ Իսկ ես չեմ կարողանում մոռանալ։ Ինչքան էլ որ դժվար լինի, ես միշտ հիշում եմ, թե դու ինչ ես ինձ համար արել։ Ու կյանքում դրա մասին չեմ մոռանա։ Ավելի վատ քո համար, հեռու գնա։ Հեռու գնա։ Ոնց չես հասկանում, որ ես էլ եմ մարդ ու ինքնասիրություն ունեմ։ Որովհետև դու կյանքին մութ աչքերով ես նայում։ Որովհետև դու մութ աչքերով ես ինձ նայում, Նադիր։ Ոչ մի կին իմ տեղը չէր դիմանա։ Դու չես հասկանում, որ ես քեզ համար երեխա եմ ունեցել։ Այնինչ ամբողջ գյուղը քննարկում ա, որ բուռն անցյալ ունես։ Հենց սկզբից էլ խաղ ա եղել։ Երեխեն գետը չի ընկել ու չի կորել։ Դուք եք նրան կորցրել ու ինչքանով որ ես հասկացա երեխեն լավ ուրի չի։ Տեսար նորից ֆրցրեց երեխուն թողեց մեր վրա հախավ։ Չի ֆրցրե, մենք պայմանավորվել ենք, առավոտ գալու է։ Երբ որ կգա գլուխդ կգովաս։ Ասում եմ պայմանավորվել եմ, կգա, վայ։ Հա? Ոչ եկավ, չէ, ես իմ անելիքը անելու եմ։ Ինձ ոչ մեկ չի կարող խանգարի։ Գալես, արի հացկեր։ Մեկա չի ուտելու, մի խոսացրու, հա։ Հազիվա ձենը կտրե։ Թող տեն ձենը կտրած մնա, մինչև առավոտ կգան կտանեն։ Համ մենք կպրծնենք իրանց, համ ինքը մեզանից։ Դու վրա մի տուր, հա։ Վայ դրա ձենը կտրի, հա, ներվերից վրա ազդում ա։ Բալես, ինչ եղավ քեզ։ Քեզ ոչ մեկ չի նեղացրել, չէ։ Հանգստացի։ Ինչ էլ մի հաշիվ ես տալիս դրան։ Քծիտ է թող մնա էլի։ Դու այդ հաց ուտելը թարգ է արի երեխուն օգնի։ Բալես, կանգնի։ Դուր ինձ խնդրում եմ։ Ախպեր ջան, ես որ քամին ա բերել ստեղ։ Ինչ ես ուզում։ Կներեք, մեր երեխեն հիվանդ երեխա է։ Արի բալես, արի գնանք ներս։ Հեռու գնալ երեխուց։
Ալո, Քնից հանեցի, համարյա։ ուրեմն տանն ես։ Հա, ուրիշ որտեղ պետք է քնած լինեի։ Լավ, քնի չխանգարեմ։ Ինձ հետ քո խաղերը չեն անցնի էլիս։ Չհավատաց։ Բայց ես ինչ եմ անելու կանչել։ Տարես գժի ծիրություն արա։ Ես չեմ կարող ապերախտ գտնվել եւ ուրանալ այն տարիները, որ ապրել եմ ձեր տանը։ Ես իմ կյանքով ձեզ եմ պարտական։ Միայն ձեզ։ Պարոն Թութունջան, պարոն Թութունջան, պարոն Թութունջան, պարոն Թութունջան։ Շունչս չի երիքում։ Ես չէի կարա այդ ամեն ինչը տանեի, ես չէի կարա խառնեի իմ պլանները։ Քո աչքերը հանգիստ չեն տալիս։ Բայց ես չեմ կարողանում մոռանալ այն աչքերը, որոնք ծնված օրից իմ աչքերի առաջ են եղել։ Այն աչքերը, որ ինձ ստիպել են հասկանալ, թե ես ով եմ ու ինչ ունեմ անելու իմ կյանքում։
Նպատակներիդ հասնելու համար զոհողություններ է պետք։ Բայց ցավոք, որ այս անգամ զոհը դու ես լինելու փոքրիկ հրեշտակ։ Իմ փոքրիկ լույսը։ Ես ալկոհոլի ազդեցության տակ չեմ, ուղղակի չհասկացա հետս ինչ կատարվեց։ Հասկանում եք, չէ՞, իմ վիճակում։ Ինձ կներեք, ես նստեմ։ Ես ինչ կատարվեց հետս։ Լավ չեմ։ Վախենում եմ։ Կարող է արնահոսում եմ։ Կարող է կորցնեմ երեխուն։ Ուրիշ երեխու կյանքի գնով իմ երեխուն չեմ կարող կյանք տալ։ Աստված պատժում է ինձ։ Պետք է շուտ տուն գնամ։ Շուտ տուն հասնեմ։ Մի ցամաք հացն ինչա, չթողեցին հալալուտենք։ Ես մտածում եմ այդ անծանոթ տղեն որտեղից եկավ։ Ինչ իմանամ, բայց լավն էր, որ ավել պակաս հարցեր չտվեց։ Դե լավ, մինչև առավոտ համբերենք, ենա կգա երեխուն կտանի էլի։ Մինչև չտանի չեմ հանգստանա։ Կարևորը գիտես որ նա, որ երեխեն իմը հանգիստ քնած է։ Հա, բա որ նորից նոպան բռնեց ու փախավ, ջարդը տալու եմ։ Այս երեխեն այսօր այնքան է գոռացել ու ժասպառ է եղել։ Այս հենց հանգիստ մինչև առավոտ կքնի։ Ասում եմ մենք էլ չպարկենք հնենք։ Աստված ինձ սրա նմանի յոլա տանելու համար հաստատ վարձահատույց կլինի։ Արի աղջի։ Արի ասեմ էտես չոբանի կնի կրնելի իսլավա, լավ, լես պասի։ Այո, ոյ։ Լավ, դե երեխուն կնած, արի։ Այնքան եմ ուզում հասկանալ, իմ անցյալն ախանգարում սիրել ինձ թե քո անցյալը։ Իմ փոխարեն մեկ ուրիշը վաղուց հեռացած կլիներ։ Իրեն հարգող ամեն կին չէ, որ կապրեր ես կյանքով։ Բայց ինչ անեմ, սիրում եմ քեզ։ Ու լավ հիշողություններ ունեմ։ Ու երախտապարտ լինելու կարողություն։ Կմեռնեմ, բայց չեմ մոռանա այն, ինչ դու արեցիր ինձ համար։
ես պիտի սովորած լինեի չվստահել ոչ ոքի։ Քեզ առավել ևս Էլիզ։ Չեմ սիրում, որ ինձ խաբում է։ Եթե ես քեզ ճիշտն ասեի, դու ինձ չէիր հավատում։ Ինչ ես անում։ Լավ ես խաղում, բայց հավաստի չես։ Լավ չեմ զգում ինձ։ Վախենում եմ երեխուն կորցնեմ։ Ով սիրում, սիրում, ինչու մոտեցա, սրտիս գաղտնիքը, ինչու իմացա, Ես հասկանում եմ, որ մեր հանդիպումը, մեր ծանոթության պայմանները քեզ թույլ չեն տալիս ամբողջովին նվիրվել։ Բայց ես մտածում էի, թե դու հաշտվել ես։ Արևներ իմ կյանքի, բայց այնքան ուժեղ չեղա, որ պայքարեի քեզ համար,
քեզ ու իմ կյանքն այսքան անհաջող չստացվեր։ Գաս թե չգաս, այդ մարսն էիս տանջում։ Տիկին այդա քնած չեք։ Ես հիվանդանոցում եմ տղաս։ Ինչ ա պատահել, ես հանկարծակի եկա ձեզ տանը չտեսնելով։ Երբ տանից դուրս էի գալիս, չէի մտածում, որ նման բան կարող էր պատահել։ Տիկին այդա, խնդրում եմ հանգստացեք ու ասեք ինչ ա պատահել։ Պարոն Թութունջանին գտա անգիտակից վիճակում մահճակալից ընկած։ Նրան վնասել են։ Ես դա չգիտեմ։ Միայն կարող եմ ասել, որ բժիշկներ հույս չեն տալիս։ Մահանում, հա։ Ամեն վարկյան կարող է սիրտը կանգ առնել։ Դա կլինի իմ վախճանը։ Թութունջանի մահով ծրագրերս փուլ կգան, իսկ ես կմնամ փլատակների տակ։ Ինձ գոնե բժիշկ կանչի։ Պատմի ուրեր ում հետ էր ու ինչ ինձ խաբեցիր։ Կպատմեմ, ամեն ինչ կպատմեմ, թող մտնեմ բաղնիկ, հետո կպատմեմ։ Հիմա կպատմես։ Վթարի եմ ենթարկվել, կորցնում եմ երեխուն։ Ուր էր գնում։ Գյուղ։ Սիրածիդ մոտ։ Ինչ ես խոսում, դու իմ կյանքի միակ տղամարդն ես։ Հստակ պատասխանների եմ սպասում։ Խոստացի, որ կներես ինձ։ Ես էլ համբերություն չունեմ։ Ես քեզ խաբել եմ։ Դա քո դեպքում նորմալ է։ Գտել եմ նրան ու քեզ չեմ ասել։ Ում ես գտել։ Լուսեին։